Շատ հուզված եմ։ Սառան մեզանից բոլորիցս գնաց, հայ ազգից, կարելի ասել հայ ազգի ամենատաղանդավոր սիրված դերասանուհիներից, արտիստներից։ Մենք շատ մտերիմ ենք եղել Զառայի հետ։ Այս երկու օրվա մեջ ես հուշերով, դաժե YouTube-ով նայեցի իմ ու Զառայի տաքսի բաթլը։ Ինչ եմ ուզում ասեմ, առաջերտին Զառայի ընտանիքին եմ համբերություն մաղթում, մեր ժողովրդին մեծ կորուստ ունենք, ու այսքան կամերաների առջև ես ինձ մի փոքր մեղավոր եմ զգում, մոտ 6 ամիս առաջ զանգեց ինձ, գոված, գոված, ախ, Կամո ջան, Սեդա, աղջիկը դե ինչ հրաշք ա երգում, ասի Զառա ջան, խոսք եմ տալիս գամ քեզ տեսնեմ, ու չեմ գնացել, որի համար ներողություն եմ խնդրում իմ շատ սիրելի Զառային, ու որ դեպքը իմացա, առաջինը զանգեցի մեր Կարենին, երկուսի։ Գիտեմ, որ Կարենը շատ մտերիմ էր, ասի Կարեն, երբ հա պանիխիդան թաղումը, ես անձամբ ուզում եմ, որ Զառայի թաղման օրը ես նվագեմ։